Տեսակետի փոփոխությունը բնավ չի նշանակում, որ մենք տեսակետը տեսակետների փոփոխությունից նաև կփոխվի մեր տեսակետը։ Մեզ մոտ բոլորը խաղեր ունենք, մենք այն խաղացողներ ենք, որոնց ուզում ենք այնպես անել, որ բոլորը մեզ հետ կարողանան խաղալ։ Այո, բայց հիմա ամենակարևոր հարցը մենք լրջանանք, որտեղա լինելու Գալուստ Սահակյանը սահմանդրական բարեփոխումներից հետո։ Եթե դրանք լինեն, եթե իմ տեղում կլինեմ նույն Գալուստ Սահակյանը քաղաքականությամբ զբաղվող։ Օլիգարխիա, եւ մտածում ենք, որ այդ օլիգարխիան որ չլիներ, ուրեմն ամեն ինչ լավ կլիներ։ Եթե չլիներ այդ օլիգարխիան, մենք մոտավորապես 100,000 աշխատատեղ չէինք ունենա։ Ես կողմնակից եմ, թողան ուտեն, բան անեն, բայց հուշարձանից դուրս լիքը տարածներ կա, թողան ինչքան ուզում են ուտեն, լավ էլ խոտ աճում։ Կինը մասնագիտական երևույթ չէ։ Ինքը կինը, քույրը, մայրը։ Հանրապետության հրապարակում նայել եք կադրերը, ուղիղ եթերում չեք հետևել։ Ամենայն դեպս հրապարակում 100,000 մարդ հնարավոր չի հավաքվել, առավել ևս 40,000 մարդ։ Երեխաները իրենք պարտավոր են մեծանալ։ Ես ավելի շատ հավանում եմ իմ պաշտոնը, որը Գալուստ Սահակյանն է։ Բայց ժողովուրդն է բյուջեն ստեղծում, ազգն է իրեն պահում, դու գիտես Գալուստ Սահակյանը կամ մյուսն են ազգը պահում։ Ինձ մի թողեք, որպեսի ես նիստերի ժամանակ գործեմ որպես Գալուստ Սահակյան։ Շնորհ կլինի մահապատիժը։ Գախնի բառը դա թաքուն բառը չի։ Լուրջ մարկային փոխհարաբերություններում բոլորը պիտի փոխհարաբերվի։ Ոչ արտահայտություն չկա, դա չեն է, իսկ չի նշանակում ոչ էական։ Փողությունը գողանալ բառը չէ։ Ես երբեք մեղքեր չեմ ունենում։ Կամ նորից վաղը այս խնդրով հանդես կգանք, կամ կորոշեմ միայնակ ես կհաշվեմ, դուք կտխրեք։ Ես Կարմիր Գրիչս վերցնեմ, եւ երբ կետադրությունը եւ բարակապակցությունների վերնություններ անեմ եւ բոլորին կհանեմ անգրագետ։ Դա ձեր իմացած գողությունը չէ, դա աշխատանքային կարգն է։ Մարդը ընդունելի է չափի մեջ, չասեմ գեղեցիկ է, այլ ընդունելի է չափի մեջ։ Երբ անչափության դավանանք է ունենում, արդեն իսկ դառնում է ծիծաղել։ Նրանք, ովքեր այսօր չեն աշխատելու որպես նախարար, նրանք մեր ժամանակի մարդիկ են եւ նրանք էլ ապրելու իրավունք ունեն։ Ժողովուրդը ուզում է ընդամենը ուշտ ապրել։ Ցանական թվականների զենքերը դրանք օտարված զենքեր չեն, դրանք բավականին կառուցողական զենքեր են։ Մենք լավ ու վատ պատգամավորներ չունենք, մենք ունենք պատգամավորներ։ Մեր Տեր Աստվածն է, իսկ հիմնական Տերը մենք ենք։ Ազգային ժողովում պիտի լուրջ ամեն ինչը դրվի։ Եվ հետո առաքինի տիկնոջը պիտի սովորեցնել, որ ազգային ժողովը մայրուղի չէ, որ մեքենա կանգնացնի։ Ես ձեր մերկությունը լավ եմ տեսել եւ երբեք չեմ գայթակղվել։ Իմ ամբողջ գործնեությունը շփումներով է անցել եւ շփումներով էլ եկել եմ ազգային ժողով։ Այսօրվա գործիչներին, բոլորի ակաժներին ասեմ, թե ինքը որտեղ էր, որ դիրքով էր եւ ինչ էր արել։ Ես բառ չեմ եկել, որ դուք էլ կնոջ եք, խետ նայել եմ եւ դուք էլ դիտողություն անեք ինձ։ Քաղաքականության մեջ եկեւոր չկա։ Բայց Աստված նաեւ մարդուն ուղեղ է տվել։ Մարդու ուղեղը լվացքի մեքենա չի։ Երբ ուզենա լվա, երբ ուզենա մզի։ Ուղեղը այսպես սիստեմատիկ չի կարողանում գործել, անհեթեթություններ է դուս տալիս։ Եթե ընդդիմություն չկա, մենք ամ մեր ընդդիմությունը պիտի լինենք, ամ էլ դիմությունը։ Ամեն ինչ հնարավոր է, անմեղներ ու մեղավորներ չեն լինում։ Զրոները ճանապարհ չունեն, իսկ մեր թիմը նույն դեր պիտի գնա։ Բայց ես անհատական չեմ, բայց հակառակն էլ չեմ։ Չափները ճանաչեք։ Չափից եթե դուրս է գալիս, անչափ չեք դառնում։ Գրագիտության սարքավորումներ առաջում չի ստեղծել մարդկությունը։ Արձանագրային մասը ավելի արձանագրված լինի։ Մենք երբևիցե չենք ասում, որ մենք շատ լավ ենք, որովհետև շատ լավը հարաբերական իմաստ է, բայց մեզանից լավը չկա։ Աչքերի մեջ նայելով պետություն չեն ստեղծում, հոգիները պիտի մաքրեն։